Ողջույն։ Ալիք Մեդիան Ստեփանակերտում է, մենք զրուցում ենք Քրիստին Բալայանի հետ։ Քրիստինը եղել է նախագահական ընտրությունների մասնակից միակ կինը նախկին նախագահական ընտրություններում։ Ողջույն Քրիստին, ուրախ եմ ձեզ հետ զրուցելու համար։ Դուք Բաքվում եք ծնվել։ Ձևաստացը։ Հիշում եք այդ քաղաքը։ Հա։ Քանի տարի եք ապրել Բաքվում։ 10։ Ինչ հիշողություններ են մնացել այդ քաղաքի ձեր մեջ։ Մանկության այն ամենաջերմ տարիներն էին, երբ որ ընտանիքը լրիվությամբ էր, երբ որ միասին էինք, անհոգ մանկություն, ուքամի։ Ինչպես է ստացվել, որ Բաքվում եք ծնվել։ Դուք Արցախից եք, արմատներով Արցախից եք։ Ավելին ասեմ, պապայի կողմը Խոյից է։ Պարսկաստանից։ Պարսկաստանից, այո։ Տատիկս, պապիկս ընդեղից են, այստեղ իրանք եկել են գյուղը, Լուսաձոր Մեկտեշեն գյուղն են հիմն է, հենց Խոյից եկած մարդիկ էին ապրում տեղ։ Ու հետո 16 տարեկանում պապան դպրոցը ավարտեց, 8-ամյա դպրոց էր, ինքը ուզեց շարունակի կրթությունը ու գյուղից որոշեց մի օր առավոտ գնաց Բաքու ու մնաց այնտեղ։ Այդտեղ արդեն եկավ 26 տարեկան էր, երբ որ եկավ Ստեփանակերտ, մամայիս տեսավ, սիրահարվեց ու գնացին արդեն Բաքվում ապրելու։ Եվ դուք 10 տարի ապրեցիք, որտեղ եք ապրում Բաքվում։ Բաքվում կար դենց մի հատ թաղամաս, Խուտեր էր կոչվում։ Խուտեր։ Խուտեր։ Այսինքն գյուղ։ Ինքը, հա, գյուղատիպ, դենց հին տներ, փոքր տներ, բայց հիմնականում հայեր էին դեղ ապրում։ Ну, չգիտեմ, մեր փողոցում հիմնական հայեր էին ապրում, ընդամենը երկու թուրքի ընտանիք կա։ Ադրբեջանցի, հա։ Դուք հայերեն գիտեիք Բաքվում ապրելու ժամանակ, թե երբ որ վերադարձաք այստեղ սովորեցիք։ Չէ, շատ ցավով եմ ասում դրա մասին, որ ես մեր տունը հայերեն էին խոսում, բայց իմ պապայի դիալեկտը, Մեկտեշեն Լուսաձորի դիալեկտը, ինքը մի քիչ ուրիշ է, այսինքն Խոյից բերած պարսկահայի պապան։ Ինքը հա, ինքը մի քիչ ուրիշ ձև, այդ ձև էին խոսում տունը։ Ու երբ որ նույն ժամանակ սորաբար նոր տարուն մարտի 8-ին նամակներ էին, բացիկներ էին ուղարկում տատիկին, այդ բացիկների մեջ ես լավ հիշում եմ ոնց էի գրում, հայերեն լեզվով, բայց ռուսերեն տարերով։ Այսինքն լավ չգիտեի հայերենը, էլի եմ ասում, դա իմ ցավն է։ Ամեն մարդու լինում է ինչ-որ մի ցավ, դա իմ ցավն է, որ ես հայերենը չիմանում, ես սկսեցի մտածել ռուսերեն։ Ու ինձ դա շատ կյանքում խանգարում է, ես անընդհատ մտածում եմ, որ ես ինձ դրա համար չեմ սիրում, որ մտածում եմ ռուսերեն։ Ну, ցավոք դա ստացվեց, կյանքը ստիպեց, շատ մեծ հասակում սկսեցի հայերենը սովորել։ Հիմա կարամ ասեմ, որ գրում եմ, խոսում եմ, հասկանում եմ, կարդում եմ գրականություն հայերեն ու շատ լավ, որ դա ես հիմա այդ նույն սխալը չեմ կրկնի իմ երեխաներից հետ։ Կարոտում եք Բաքուն թե ոչ, անկեղծորեն։ Ինչու եմ այս հարցը տալիս, Բաքվում ծնված, մեծացած շատ ընկերներ ունեմ, որոնք կարող է այսպես խոսելու ժամանակ, որ ցայնագրվում է, չընդունեն, չասեն դա, բայց երբ որ այսպես առանձին խոսում ենք, բոլորի մոտ կա Բաքվի նկատմամբ յուրահատուկ վերաբերմունք, լավ են, սիրով են հիշում այդ քաղաքը։ Չէ, չեմ կարող ասեմ, որ սիրով եմ հիշում։ Ժամանակ ա եղել, երբ որ ես պիտի ստեղից գնայի, Ռուսաստանի ապրում, եթե սիրեի, երևի կհիշեի, բայց ես գիշերները լացում է, հենց Ստեփանակերտն էի կարոտում։ Այսինքն իմ քաղաքը Ստեփանակերտն է, իմ երկիրը Արցախն է։ Ինչպես վերադարձակ Բաքվից, Ռուսաստան դուք գնացիք, թե վերադարձակ Ստեփանակերտ։ Չէ, ինձ եւ ստացվեց, որ Ռուսաստան գնացինք այդ ժամանակ։ Ջարդերի ժամանակ։ Ջարդերի ժամանակ, միջի 88-ներ, բայց չտեսանք մենք ջարդերը։ Մի քիչ շուտ պապան մեզ ուղարկեց Կրասնադար։ Բայց հետո որ սկսվեց այդ ստեղ արդեն ջոկատների հավաքում, գյուղերը ֆերմաների վրա, որ ինչոր ադրբեջանցիները սկսում էին ջարդեր ստեղ, այդ ժամանակ պապան է տեղափոխվեց ստեղ գյուղ, ձեր գյուղ, Լուսաձոր գյուղ, պապան որտեղից որ կա, ինքը Իվանյան, նախկինում Խոջալու, հարևանությամբ էր
Undeghiți anântat et jogovurtii vrea adrebenția ținerea Galisein, scotul vadzile, pușenie, iar portoganerii ar trebui să cunoască cazul meu, papai de da saranținer nein, îngerner nein, în caset vor încă să te hpeti lini, u jamanak na vera dar naltun. Eu vera dar țăt. U vera dar țăng. Încă ce caf Krasnodar, men Krasnodar îți nori ce cang steh, încă tensel ce caf steh, așa încă încă bag vițul e caf steh, heto men ce cang steh, u gyuhum natsing. Հետո հասկացա, որ քանի որ այդ գյուղում ինքը մեծացել էր, սովորել էր, գիտեր, որ երեխաներին պետք է սովորել, տեղափոխվեցինք Ստեփանակերտ, արդեն ստեղ դպրոց գնացինք, ստեղ ավարտեցինք։ Ձեր հայրը մասնակցել է պատերազմին առաջին։ Այո։ Ինչ կարող եք պատմել։ Պատերազմական ինչ հիշողություններ են մնացել Ղարաբաղյան առաջին պատերազմից։ Դուք 44-օրյա պատերազմի ժամանակ այստեղ էիք։ Հա, այն ժամանակ էլ 92-90-ականներին էլ մենք ստեղ մնացինք։ Կարծեմ մի անգամ զրույցի մեջ ես դες պատմել էի, երբ որ այն ամենաթեժ մարտերի ժամանակ, երբ որ հնարավորություն կար ստեղից դուրս գալու, պապան ասեց, որ երեխաներին վերցրու մամայիս ու գնա, վերջի ոնց որ հնարավորությունն է, որ դուրս գաք ստեղից։ Մաման ասեց, քո երեխաները կմնան քո մոտ, որտեղ դու դեղ քո երեխաները, ինքը այն ժամանակ 15 օրով գնում էին, պահում էին դիրքերը, հետ վերադառնում էին 5 օրով տուն, ու նորից տենց 15 օրով դիրքեր։ Ժամանակ առ ժամանակ լինում էր, որ ավելի շատ էր մնում ինքը դիրքերում, գալիս էր մի օրով, մի գիշերով գնում, բայց մաման որոշեց, որ մնում ենք, ոչ մի տեղ չեն գնում։ Այդ երևի առաջի անգամն էր, երբ որ մաման հա կաչարեց իր ամուսնուն, ես չեմ հիշում միջև է, տենց դեպք լինի, միշտ որոշողը ոնց որ պապաներ ինքներ ասում ինչ պիտի լինի։ Ու այդ ժամանակ մաման որոշեց, մնացինք գյուղում ու երևի մի ամիս չանցած լուրը եկա, որ պապան զոհվեց։ Դա որ թիվն էր? 92 սեպտեմբեր։ 92 սեպտեմբերին։ Ձեր մեջ այդ հիշողությունն է մնացել ավելի շատ առաջին պատերազմից։ Հա, ես հիշում եմ այդ արևոտ օրը, ահա։ Ու այդ որոշումը, որը մաման ճիշտ կայացրեց, ես դրա համար իրան շատ եմ հարգում։ 44-օրյա պատերազմը ձեր մեջ ինչ է թողել։ Դուք վերադարձել եք կյանք, թե դեռևս այդ 44-օրյա պատերազմը անընդհատ հետապնդում է ձեզ, ինչպես շատերիս։ Ինձ ավելի շատ հետապնդում է ինչ-որ մեղքի զգացում, անձնական մեղքի զգացում, որ ինչ-որ մի բան, ինչ-որ մի տեղ բաց թողում եղավ, ու դրա համար մենք այս վիճակում հայտնվեցինք, այսինքն ամեն մեկս որպես անձ մեղք ունենք, այս նրանում ինչ-որ կատարվեց։ Այսինքն դուք Արցախահայության կամ Հայաստանահայության այն խմբի մեջ չեք ձեզ դասում, ում համար կա մեկ մեղավոր եւ այդ մեղավորի անունը Նիկոլ Փաշինյան է։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը շատ մեղավոր է, ինքը կամքի ուժ չուներ, դա հայտարարի ու իմ կարծիքով գոնե 4 հոգի պիտի ինքնասպանություն կատարեին, որպեսզի պատմության մեջ մնային որպես հայ տղամարդ։ Իրանք չարեցին դա, իրանք դրանից շատ-շատ ցածր են, իրանք այդ զգացմունքները չունեն, որ հասկանան ինչ է դա, որն է դա։ Շատ ցավում եմ դրա համար ես, բայց մեկ է Աստուծո կամքը ու Աստուծո воля Божья и суд Божий обязательно произойдет, и каждый получит то, что заслужил. Միանշանակ, ես ասեմ ինչ պիտի անեի, ես շատ
ուշ մտա այդ քաղաքականության մեջ, որովհետև ես մտածում էի, այսինքն ինձ տենց են դաստիարակել, որ մարդիկ զբաղվում են, ամեն մեկը զբաղվում է իր գործով ու ավելի լավ գիտի են ինչ ինքը անում, ինչով ինքը զբաղվում է, ու կողքից սխալ է մտնել, ու ես դրա հետ համաձայն եմ, որ ամեն մեկը պիտի զբաղվի իր գործով, բայց այն մարդիկ պիտի զբաղվեն, ովքեր որ այդ գործի մեջ կոմպետենտ են. Այսինքն, եթե դիլետանտը գալիս է ու զբաղվում է ոչ այն գործով, ինչի մեջ ինքը պրոֆի է, մենք գտնում ենք այս վիճակի մեջ. Ես շատ եմ կարդում, փորձում եմ ինքնակրթվեմ ու հասկանում եմ, որ հա, մեղք կա իմ վրա, երբ որ մենք միացումը դավաճանեցինք, մենք պարտվեցինք, մենք չպետի միացումին դավաճանեինք, այսինքն այն ժամանակ, երբ որ մեզ սկսեցին մեր ուղղը լվանալ ու ասել, որ միացում հնարավոր չի, պետք է լինի երկրորդ հանրապետություն, պետք է անկախ պետություն, ու էլ եմ ասում, այն ժամանակ ես չէի հասկանում այնքան, ինչքան հիմա եմ հասկանում, բայց չէ որ կային մարդիկ, որ կարող էին դուրս գալ դրա դեմ, դուրս չեկան, կամ էլ շատ քիչ էին ու դրա համար իրանք հիմա մեզ հետ չեն, բայց այն ժամանակ ես վստահ եմ, որ պարտվեցինք հենց այն ժամանակ, ու դրա համար ես չեմ կարող մի հոգու մեղադրել։ Քրիստին, դուք եթե նկարագրելու լինեք այսօրվա Արցախի ընդհանուր վիճակը, հանրության տրամադրությունները, ինչ բառ կօգտագործեիք։ Ես եթե իմ մասին, կոնկրետ իմ մասին, ես ամեն օր ցավ եմ ապրում, որ տեսնում եմ այս ժողովուրդը այս վիճակում, այսինքն ես գիտեմ, որ այդ ժողովուրդը, ժողովուրդի մեղքը այն է, որ их воспитали такими, 30 лет их воспитывали. Այդպես են դաստիարակել իրենց։ Դա, դա, այդ մասսա էլի, ոչ թե ազգ, չգիտեմ ոնց բացատրեմ, բայց արեցին այն, որ հեշտ լինի այդ մասսայով ղեկավարել, ու հիմա, այսինքն, երևի թե 90%-ի համար կարևորը փողն է, արժեքները, կարևոր արժեքը դա փողն է, ու դրա համար շատ դժվար է հիմա փոխել, նորից ճիշտ դաստիարակել, շատ դժվար է, բայց պիտի անենք դա, ամեն մեկս պիտի դրա վրա աշխատի։ Ինչ եք կարծում, ինչ պիտի անի սովորական հայ մարդը, որպեսզի Արցախը մնա հայկական, Արցախը մենք վերջնականապես չկորցնենք, ինչ պետք է անենք։ Սիրի Արցախը, և միայն Արցախի մասին պետք է մտածել հիմա, ոչ թե ինչ-որ սեփական փոքրիկ շահի մասին, այլ պատմությունը, որը դարերով եկած է, մենք պետք չի, ավելի ճիշտ ոնց ասեմ, այն կուլմինացիոն պահնա, կամ կապրենք, կամ կկործանվենք, հավերջ։ Դուք մտածում եք, որ Արցախը կորցնելու, վերջնականապես կորցնելու վտանգ կա այսօր։ Հա։ Հա։ Եթե եթե այս պահին լքենք Արցախը, ոնց լքեցինք Հադրութը, ոնց լքեցինք Քարվաճարը, Քաշաթաղը, հիմա ամեն ինչ անում են, որ Քաշաթաղից էլ չէ դուրս գան մարդիկ, այսինքն լիք մարդ գնացին դերից, Շուշին թողեցինք, հա, հիմա էլ նույն սցենարն է, հիմա ոչ մի բան չի փոխվի, հիմա նենց փորձում են նենց անել, որ հայը դուրս գա Արցախից, այն մնացորդից, որպեսզի շատ հեշտությամբ Ադրբեջանը մտնի ստեղ։ Ինչ պետք է անի Հայաստանը, ինչ պետք է անի Սփյուռքը։ Հիմա պետք է համախմբվենք բոլորս միասին, սաղ հայություն աշխարհի, ու
ինչքան հնարավոր է շատ մարդ գա ստեղ Արցախ։ Ես շատ ուրախ եմ, երբ որ լսում եմ, որ մարդիկ հիմա ուրիշ երկրներից գալիս են ու մնում են Արցախում։ Մարդիկ, ովքեր որ մի քանի ժամանակով եկել են ստեղ ու հիմա գնում են, բայց մտածում են, որ պիտի հետ կան ստեղ մշտական ապրելու համար։ Մենք դրանով կարող ենք օգնել Արցախին։ Սիրել Արցախը ու ապրել Արցախում։ Ես մի հատ մեծ սխալ գիտեմ, որ իմ ծնողները արեցին այն ժամանակ, երբ որ ասեցի, չէ, խոյից են իմ տատիկն ու պապիկը, խոյից եկան, ստեղ մնացին, հետո պապան գնաց Բաքու, ինչը շատ սխալ էր, ես այդ սխալը երևի չեմ կարա ներեմ իրեն։ Արցախցիների երևի մի մեծ հատված և սյունեցիների գնացել է Բաքու 100 տարվա ընթացքում և Բաքվում դրա համար ունենք 200 հազարանոց հայություն։ Ու հետո այդ հայությունը մեծ մասը գնաց ուրիշ երկրներ, էլի չեկան Արցախ, էլի չեկան Հայաստան։ Մի հզոր բանակ, խելացի, գրագետ, մտածող մարդիկ գնացին աշխարհով մեկ սփռվեցին ու այդ ձև մենք թուլանում ենք։ Ես մտածում եմ, դա իմ կարծիքն է, որ հիմա մենք պիտի Արցախում սկոնցենտրիրված կենտրոնանանք բոլոր այն ուժեղ մտածող մարդկանց աշխարհով մեկ, ովքեր որ հիմա սփռված են, հասկանան, որ հիմա ես չեմ ասում Արցախը, որովհետև Արցախ Հայաստան իմ համար դա մի օրգանիզմ է, այսինքն որպեսզի Հայաստանը փրկվի, հիմա պիտի ստեղ համախմբվեք հենց Արցախում ու ստեղից արդեն սկսենք այդ գործընթացը։ Դուք ձեր երեխաների համար այստեղ ապագա տեսնում եք։ Տեսեք, ես որովհետև երբ որ մենք ասում ենք եկեք այստեղ ապրեք, մենք մեր օրինակով պիտի ցույց տանք, որ մենք էլ ենք այստեղ ապրում։ Տեսեք, ես դες ավելին ասեմ, այն ձև ստացվեց, որ պատերազմի ժամանակ հենց առաջի օրը մենք տունը չենք, մենք տուր կազմակերպած առաջի անգամ համաճարակից հետո գնում ենք Տաթև, 20 հոգով, խմբով գնում ենք, դե գիտեք մեզ այդ կազմակերպություն ամուսինս, որ հիմնադիրներ Crazy Tours-ի, այդտենց Crazy Tour-եր ենք կազմակերպում, ու այդ օրը առաջին անգամ գնացինք Տաթև ենք գնում, 27-ին վաղ առավոտ էր, ժամը 6-ին ենք դուրս եկել մենք, պատերազմից մի ժամ առաջ, իսկ իմ տղան, որ այդ ժամանակ 11 տարեկան էր, տունը մենակ էր, ու առաջի ռումբերից մեկը, որը որ ընկավ հենց մեր բակը, ու առաջի վիրավորները, որ եղան, հենց մեր բակում էին, ու երեխեն դա սաղ տեսավ, ինքը շատ վատ վիճակի մեջ էր, մենք չենք կարողանում զանգեինք, իր հետ կապվենք, մի խոսքով իմ ախպերս եկավ, իրան նկողուց գտավ, չեմ ասի ինչ վիճակում էին նկուղները հիմա, ինչ վիճակում են, դրա մասին չեմ խոսի, հիմա ես են տեղեջին, բայց ինչ վիճակում երեխուն գտավ, այդ ինչ վիճակով հասցրեց Երևան, չեմ տեսել ես իրան այդ ժամանակ, ու դրանից շուտ, աղջիկս դրանից շուտ էր տեղափոխվել Երևան, որպեսզի սովորի այնտեղ ապրի, ու փաստորեն մենք չտեսանք իրար։ Հետո պատերազմից հետո նոյեմբերի 13-ին ստեղից գնացինք, արդեն ամուսինս էլ եկավ, այսին գնացինք երեխաների մոտ, երբ որ աղջիկը զանգեց, ասեց, դու գիտեք, որ արդեն երեխաների պապաներն են գալիս իրանց մոտ, իսկ մեր մաման դեռ չի եկել մեզ մոտ, ինչ անենք, մենք գանք, բայց քանի որ տունը 3 անգամ էր խփել այդ պատերազմի ժամանակ, այսինքն վիճակի չենք, երեխաներին բերենք տուն, ասեցինք, լավ, մենք գալիս ենք ձեր մոտ։ Գնացինք ընդեղ ու մի տարի հետո ես եկա ստեղ, որովհետև երեխու հետ անցնում էինք ահագին ճանապարհ,
psihologների հետ, ոբշում, նու ընդեղ ինքը գնաց դպրոց արդեն, շատ լավ դասարան, շատ լավ ուսուցիչներ, մինչև հիմա տղաս ընդեղա, որովհետև ինքը չի կարում գա ստեղ, մնա այդ տունը, կամ պիտի այդ տունը ծախենք, ուրիշ տուն առնենք, գնանք, որովհետև այդ տունը իր մեջ լրիվ այն հիշողություններն արտնացնում, որը որ պետք չի, որ իր մեջ լինի, բայց ասեմ, քանի որ ես չեմ կարում ապրել ոչ մի տեղ, ոնց ասեմ, այդ ժերտվա ասեմ, ես բերեցի, հիմա իմ երեխաներ Երևանում են ապրում, իսկ ես ապրում եմ Արցախում, որովհետև շատ չգիտեմ ոնց կլինի, դա, երբ որ դու քո երկիրը սիրում ես ավելի շատ, քան թե քո երեխաներին։ Ռուս խաղապահները այստեղ ձեր մեջ ապահովության զգացողություն բերում են, թե ոչ։ Երևի թե իրանք ուզում են, որ դա տենց լինի, բայց քանի որ ես վերջի ամիսների իրադարձությունները տեսնելով հասկանում ես, որ հա, ուզում են, բայց չեն կարողանում։ Չեն կարողանում, որովհետև պրոտիվնիկը очень наглый։ Եվ այդ հակարակորդը տեսնելով, թե безнаказанность, անպատժելիությունը, այն թե ով է իր թիկունքում կանգնած, թե ոնց է այդ ամեն ինչ կատարվում, մի հատ խոսք կա, տատիս էր միշտ ասում, ասում էր «Եղուն գոնիս գլուխդ քոր է»։ Այսինքն դու պիտի ինքդ քո ճարը տեսնես։ Ճարը տեսնես, այո։ Հիմա մենք այս շատ կարևոր հանգամանքա, որ ժամանակ ենք կորցնում։ Այս ժամանակը, որ մենք պիտի ուժեղանանք, խելք հավաքենք, ոտքի կանգնենք, մենք իրար ուտում ենք, իրար, չգիտեմ, ոտի տակ ենք քանդում, բայց հիմա այն պահնա, երբ որ հենց հայը պտի, հայի հետ համախմբվի, մեջք-մեջ գիտա, ու ոնց որ դպրոցներում առաջանում էին, երբ որ մի հատ ստուգողական էին գրում, հաջորդ օրը ստուգողականի վրա անցնում էին, ռաբոտը նդա շիպկմի։ Այ, հիմա պտի էդ անենք, որպեսի այդ նույն սխալները երբեք չկկնենք։ Չնայած եթե պատմությունը ուսումնասիրենք մի քիչ ավելի լավ, երևի չենք կատարի այդ սխալները։ Բայց հիմա պետք չի խոսել դրա մասին, ինչ ա եղել, պիտի խոսենք դրա մասին, ինչ պիտի լինի։ Մենք պիտի խոսենք Ադրբեջանի հետ, թե ոչ։ Պիտի խոսենք, բայց խոսելել կա, խոսելել։ Ձեր կարծիքով իրենք ուզում են խոսել։ Պետք է ընդունենք, որ ուզեն խոսեն։ Ինչ պիտի անենք։ Դիրքորոշում ունենանք։ Հստակ դիրքորոշում։ Ոչ թե ինչ որ տատանվող մտքեր, փոփոխվող, չէ, պիտի մի հատ հստակ իդեալոգիա լինի, մի հատ նպատակ լինի, ու ստերժնի, որը որ պակասում է հիմա։ Ձեր մոտեցումներում շատ բան է փոխվել 44-օրյա պատերազմից հետո, միշտ այսպես էիք մտածում, թե 44-օրյա պատերազմը շատ բան փոխեց ձեր մտածողության մեջ, մոտեցումների մեջ, ընկալումների մեջ։ Ասեմ, մինչև պատերազմը կասկածներ կային, թե ճիշտ եմ ես արդյոք, թե սխալ եմ, որովհետև միանշանակ չես կարող ասել, որ հա, ես ա ճիշտը, բայց պատերազմից հետո ես հասկացա, որ կան պրինցիպներ, որ պիտի լինեն անփոփոխ, դա կրթությունն է, դա կրթությունն է, ու դա կրթությունն է։
մեզ կրտվել է պետք։ Այո։ Հնարավոր է խուսափել ձեր կարծիքով այս պատերազմից։ Որոպահին։ Ընդհանրապես, մենք կարող ենք այնպես անել, որ 94 թվականի զինադադարից հետո պատերազմ չլինի։ Չէ, պատերազմ պիտի լիներ։ Ու մենք դա շատ լավ գիտենք, որ պատերազմ լինելու է։ Բայց մենք ընդամենը դա գիտենք, մենք չենք պատրաստվում դրան։ Ու դրա համար այս վիճակ եղավ։ Եթե պատրաստվեինք, այս վիճակը չէր լինի։ Ոչ։ Դուք մտածում եք, դուք հավատում եք, որ եթե չլիներ այն ամենաթողությունը, որ մենք տեսնում ենք 44-օրյա պատերազմի ժամանակ, շատ է գրվում, որ կերել են բանակը, բյուջեն կերել են, զենք առնելու փոխարեն տղյակներ են կառուցել եւ այլն։ Ենթադրում ենք, որ այդ ամենի ամենը 100%-ով արվել է հանուն բանակի, հանուն Հայաստանի։ Դուք հավատում եք, որ մենք կարող ենք պաշտպանվել Ադրբեջանից եւ Թուրքիայից։ Ինչու՞ չէ։ Մեր հարցնում եմ ես ձեզ։ Իհարկե։ Կարող ենք։ Իհարկե, ով ասեց, ինչ Ադրբեջանը ավելի խելացի է։ Պարզվեց, որ այո։ Պարզվեց, որ նրանք կարողանում են մեզ, կարողանում են մեզ, պարզվեց, որ Ադրբեջանը թուրքական դպրոցը, ինչքան էլ որ ցավալի է դա խոստովանել, ավելի առաջ է, քան հայկական դպրոցը, եւ մենք Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ մեր 18 տարեկան երեխաներին էինք տարել որպես վահան, իսկ նրանք մեր դեմ կռվում էին կոմպյուտերների առաջ նստած իրենց բայրակթարներով, պարզվում է, որ այո, նրանք ավելի խելացի են մեզանից։ Դե հիմա որ հարց տանք, ինչի տենց ստացվեց, ինչ պակասեց մեզ, ինքնակրթվել, չէ, կրթությունը պակասեց։ Այն ժամանակ, երբ որ մտածում ես, որտեղ պիտի գնա քո երեխան սովորի։ Ես բժիշկ եմ, ու օրինակ, ուզում եմ իմ երեխաս բժիշկ դառնա, ես տենց եմ ուզում։ Բայց իմ երեխան շատ լավ երգում է, ինքը շատ լավ երգիչ կդառնա, կամ կոմպոզիտոր կդառնա, կամ նկարիչ կդառնա, ու ես իրան կոտրում եմ, ասում եմ, չէ, դու պիտի դու բժիշկ դառնաս։ Այդ երեխան գնում է սովորում է, ես ամեն ինչ անում եմ, որ երեխան սովորի բժիշկ դառնա, բայց ինքը գնում է, ու ինքը գնում է, ինքը կոտրվում է, ինքը գնում է բժիշկ դառնում, ինքը իր գործը չի սիրում, ինքը հենց նենց այդ գործը անում, եւ մեր բժշկությունը դրանից դժում է։ Երբ որ երեխան ուզում է դառնա բժիշկ, բայց ես ուզում եմ, որ ինքը դառնա, к примеру, композитор. Композитор. Կամ ուզում եի մի քիչ ուրիշ ռակուրս տանեի, այսինքն ինքը զինվորական է դառնում, որովհետև ես մտածում եմ, որ դեղ ինքը գնա Ռուսաստանում սովորի, Ամերիկայում սովորի ու գա լավ, այտենց պաշտոն ունենա։ Ինքը գալիս է, բայց ինքը չի սիրում այդ գործը։ Ինքը չի սիրում գրվել, ինքը չի սիրում ստրատեգ լինել, ինքը ուզում էր բժիշկ դառնար, մարդկանց բուժեր։ Ու երբ որ ասում են հետնահանջ, ինքը հենց առաջինն է փախնում, որովհետև ինչ լավ ասեցին հետնահանջ։ Իսկ եթե ոգով դու ուզում ես պաշտպանես, եթե ուզում ես կրվես, ուզում ես ստրատեգ դառնաս, անվտանգություն ապահովես քո երկրի, ու գնում ես ու սովորում ես, դա ու ուզելով ես դա անում, ու սիրում ես քո գործը, հազար հոգի ասեն հետ նահանջ, դու հետ չես նահանջի։ Ձեր կարծիքով, մինչև 44-օրյա պատերազմը Ղարաբաղյան հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելու հնարավորություն կար թե ոչ։ Այդ հարցը անընդհատ ուղիղ մեջ է, ճիշտն ասած, ես միանշանակ չես կարող պատասխանել այդ հարցին, որովհետև մենք չգիտենք ինչ կարող էր լինել, ոնց կարող էր լինել, չես կարող ասես, ոնց կլիներ, միգուցե կլիներ NPC դիվանագետներ, ովքեր որ կկարողանային լուծեն այդ հարցը,
Բայց մեկա շուտ թե ուշ պատերազմը պիտի լիներ։ Կամ ոնց որ հիմա մի քանի անգամ, չգիտեմ, տեսել եք թե չի, մի խումբ կանայք որոշեցինք դուրս գանք հրապարակ, կանչենք, որ աշխարը, աշխարին լսելի դարձնենք մեր ձայնը, որ օգնեն մեզ հիմա, տեսեք, ես ասում եմ, մենք դավաճանեցինք միացումին ու պարտվեցինք, բայց հիմա ցավոք սրտի մենք չենք կարող ասել միացում, որտեվ հենց այս պահին շատ բարդ վիճակում է նաև Հայաստանի էմի կողմը։ Ու միակ հնարավորությունն է, որ փրկենք Արցախը, դա ճանաչումն է։ Անընդհատ ես կանչում եմ, ասում եմ, գրում եմ, հորդորում եմ բոլոր հայությանը աշխարհի, որ փորձեն ինչ-որ պիկետներ, ակցիաներ անեն, որպեսզի Արցախի մասին, Ղարաբաղի մասին չմոռանան ոչ մի տեղ ու այդ ատմոսֆերան պահեն, որպեսզի լսելի լինի Արցախը, Ղարաբաղը, անընդհատ դրա մասին խոսվի ու ճանաչվի Արցախը։ Որպես փրկություն ինձ թվում է դա կլինի հիմա։ Ու հաջորդ քայլը արդեն միացումն է։ Ու ես համոզված եմ, որ դա Արցախից պիտի սկսվի։ Արցախը պիտի դա անի, Արցախցին պիտի դա անի։ Բայց դաժե այս վիճակում հասկանալի է, որ պատերազմ պիտի լինի, պատերազմը ավարտված չի։ Կարծում եք, որ պատերազմը ավարտված չէ։ Այո, ավարտված չէ։ Ինչ պետք է անենք, որ պատերազմ չլինի։ Փորձենք ճանաչեն Արցախը։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցը Քրիստին Բալայանն էր, այս հարցազրույցը տեղի ունեցավ Արցախի արտգործնախարարության գրադարանում, շարունակեք հետևել Ալիք մեդիային։